Այս սրահում ամերիկացի բժիշկը վիրահատում է հայը օգնում, այստեղ հայ բժիշկն է վիրահատում օգնում է ամերիկացին։ Պլաստիկոս հիմնադրամի Լոս Անջելոսի ժամանած մասնագետները Արաբկիր բժշկական կենտրոնում են։ Ծրագիրը օգնել է կազմակերպել մեր հայրենակցուհի Սյուզի Գետմանյանի ընտանիքը։ Մեզ համար շատ հուզիչ է տեսնել, ինչպես է փոխվում երեխայի կյանքը վիրահատությունից հետո։ Այստեղ վիրահատելու ենք որոշ երեխաների, որոնք չեն կարողանում նորմալ ապրել հասարակության մեջ։ 4 ամսական Վահեն նապաստակի շրթունքով է ծնվել, պալատի հարևանը մատների խնդիր ունի։ Վերահատության հետևի նապաստակի շրթունքով ծնված երեխա է։ Թաթիկի մատներն է, թաթիկներն են բացել։ Ուրբաթ Հայաստան եկած ամերիկացի մասնագետները կիրակի արդեն 200 հիվանդ են զննել։ Մեկ անգամ արդեն 33 վերահատություն են արել, այս անգամ 36-ից ավել հիվանդներ ընտրվել են։ Առաջնահերթություն տրվում է մանկատների և սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին, այրվածքներով, դիմածնոտային, վերջույթների և այլ արատներով երեխաներին վիրահատելու են անվճար։ Ծախսերը հիմնական բոլոր նյութերի կրում է Պլաստիկոս հիմնադրամը, մնացած խնդիրները իրեն վրա է վերցրել Արաբկիր բժշկական համալիրը։ Բարդ վիրահատություններից ու փորձի փոխանակումից բացի Պլաստիկոսի բժիշկների 15 հոգանոց խումբը նաև դասընթացներ է անցկացնելու բժշկական համալսարանի ուսանողների համար։ Հույս ունենք ձեր ուսանողներին սովորեցնել այնպիսի հմտություններ, որ հնարավորություն չէին ունենա տեղում սովորել։ Հետո նրանք կարող են ինքնուրույն զարգացնել այդ հմտությունները և մեկը մյուսին սովորեցնել։ Լսեցի, որ ամերիկացի վիրաբույժներ են եկել, որոշեցի գալ և տեսնել։ Շատ ուրախ եմ, որ լավ հարաբերություններ կստեղծվեն հայ և ամերիկացի բժիշկների միջև։ Միացյալ Նահանգների դեսպանը սեղմում է մարդասիրական առաքելությամբ Հայաստան եկած բժիշկների ձեռքը։ Երկու երկրների մերձեցման ցանկացած հարթակ դիվանագետի համար կարևոր է։ Աննա Բալյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։